Շնորհակալություն հարգելի գործընկերներ, ապրիլյան ռազմական լայնածավալ գործողությունները համընկավ գարնանային գյուղատնտեսական աշխատանքների հետ և ցավոք սրտի Թշնամու կողմից Ռմբակոծյան թիրախնդրվեց նաև սահմանամերձ մեր խաղաղ բնակավայրերը։ Եվ գաղտնիք չէ, որ սահմանամերձ համայնքի բնակիչների զբաղվածությունը հիմնականում հողագործությունն է և նրանք կարծես թե զրկվեցին հող մշակելուց։ Կառավարությունը ինչպիսի քայլեր է ձեռնարկում աջակցելու, օգնելու, եթե կան իսկապես նման, ասենք, գյուղացիական տնտեսություններ կամ գյուղացիներ։ Հարցին պատասխանի Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Համեցեք, պարոն նախարար։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Խաչատրյան, առիթից օգտվելով, որ ընդհանրապես գյուղատնտեսության մասին եմ ուզում խոսել, այսօրվա իրավիճակի և գործերի ընթացքի մասին, ես պիտի հավաստիացնեմ, որ ոչ միայն ուրեմն սահմանամերձ համայնքում, այլ նաև ընդհանուր մեր հանրապետությունում և Արցախի հանրապետությունում գարնան գյուղատնտեսական աշխատանքները և ընդհանրապես գյուղատնտեսական աշխատանքները իր բնականոն հունով ընթացքի մեջ են։ Ես պիտի ասեմ, որ մեր հանրապետությանը վերաբերվող սահմանամերձ համայնքներում, որտեղ որ արդեն 20 տարի այդ գործողությունները իրականացվում են, նրանք արդեն սովորական է իրենց համար և ոչ մի ուշացման դեպքեր չունենք։ Իհարկե Լեռնային Ղարաբաղում որոշակի տարածքների վրա, որտեղ որ այդ գործողությունները իրականացվում են, մի քանի օր աշխատանքներ չիրականացվեցին, սակայն նրանից հետո թափով աշխատանքներ իրականացվում են և հետընկած գործեր չունենք։ Նույնիսկ արդեն երեկվանից սկսվել է Գարու բերքահավաքը, մասսայական, մի շաբաթից սկսվել է ուրեմն Ցորենի բերքահավաքը Լեռնային Ղարաբաղում, և եթե հիշում եք, մի շաբաթ առաջ մենք Հանրապետության վարչապետի հետ Ղարաբաղում ենք, և այնտեղ նախարարությունների ուրեմն մակարդակով տրվեցին հանձնարարականներ, մեր մասով գյուղատեսության մասով մենք պիտի ապահովենք կոմբայները, ինչպես կոմբայները բերքահավաք իրականացնելու համար, ամեն տարի մենք Հանրապետությունից 60-ից մոտավորապես 80 կոմբայններ են գործողում, և արդեն սկսվել է գործընթացը, և ընթացքի մեջ է, մենք ժամանակին կհասնենք բերքահավաքը։ Ընդհանուր առմամբ ես պիտի ասեմ, որ մեր հանրապետությունում գյուղատնտեսության առումով մենք հետընկած գործեր չունենք։ Եվ իրացված պարարտանյութերի, սերմացումների, ուրեմն քանակների և կատարված ցանկերի առումով կարող ենք ասել, որ մենք այս տարի ընդհակառակը առաջընթաց ունենք, որովհետև հատկապես սահմանամերձ համայնքներում, ուրեմն Տավուշի մարզում, Սյունիքի մարզում, Վայոցձորի մարզում, Գեղարքունիքի մարզում ավել ցանկեր են կատարվել, ոչ միայն աշնանացան, այլ հիմա շարունակվում են այդ ցանկերը և սահմանված գրաֆիկներով ընթացքի մեջ են։ Մենք բոլոր նախադրյալները ունենք հաստատ ասելու, որ այս տարի մենք գյուղատնտեսության ոլորտում նույնպես կունենանք դրական տեղաշարժերը, բարձր տնտեսական ցուցանիշներ նախորդ տարվա համեմատությամբ, որովհետև այսօրվա վիճակով արդեն մենք գիտենք, որքան ցանկեր են կատարված, անցյալ տարվա ուրեմն համեմատությամբ մոտավորապես 5000 հեկտար միայն աշնանացան է կատարվել, ամբողջ տարվա մակարդակով մենք ունենում ենք 15-16000 հեկտար ավել ցանկեր։ Իսկ ինչ վերաբերում է ընդհանրապես սահմանամերձ համայնքներում կատարված գյուղատնտեսական աշխատանքներին, դուք պիտի տեղյակ լինեք, որ անցյալ տարի կառավարության որոշմամբ այն համայնքներում, որտեղ որ բերքահավաք չկարողացան իրացնել, դա երկու համայնքներում էին Տավուշու մարզում, որտեղ միտեղ ուրեմն Ցորենի 20 հեկտարի վրա չկարողացան բերքահավաք իրականացնել, և խաղողի բերքահավաքը մենք այդ ամբողջապես փոխհատուցվեց կառավարության կողմից, և գյուղացիները ընդհանրապես վնասներ չկրեցին։ Եվ պետք է ասեմ, որ պարոն Կարապետյան, ներողություն, ընդմիջ հիմա կարձականքի պարոն Խաչատրյանը և արձագանքի ցույցը դուք կարող եք շահունակել եւից սկսած։ Համեցեք, պարոն Խաչատրյան։ Շնորհակալություն, պարոն Կարապետյան, պատասխանի համար։ Այնուամենայնիվ բոլորիս մտահոգությունը մեկն է, որ գյուղացիները, գյուղացիական տնտեսությունները չունենան խնդիրներ։ Իհարկե շատ կարևոր է դա, և ուզում եմ, քանի որ դուք անդրադարձաք Արցախի Հանրապետությանը, ես ուզում եմ ասել, որ մեր վերջին այցելությունը
մեր հանդիպումներում նրանց կողմից կար այո այդ մտահոգությունը, որ իրականում խնդիր կա գյուղատեսական այդ աշխատանքների հետաձգման հետ կապված, քանի որ կարող է առաջանալ բարենային անվտանգության խնդիր, գյուղացիական տնտեսությունները, գյուղացիները կրկնում են, որ եթե նման խնդիր ունենան իրենց ցանկատարածքների հետ կապված, նրանք ունեն վարկային պարտականություններ, նրանք խնդիր կունենա այդ բանկերի հետ կապված, եթե այդպես է ողջունելի և գնահատելի, որ կառավարությունը ավելի մեծ ուշադրություն հատկացնի, որտեղ իրականում խնդիրը կա, մեր հանդիպումների ժամանակ կրկնում են, որ այդ անհանգստությունը և մտահոգությունը կրկնում են գյուղացիների կողմից։ Պարոն Խաչատրյան, ես նորից եմ կրկնում, անհանգստանալու կարիք չկա, ես ամբողջապես ներկայացրեցի այսօրվա իրավիճակը, և մենք ամենօրյա մեր հսկողության տակ է, վարչապետի ուշադրության կենտրոնում է դա, և ամեն ինչ անում ենք, որպեսզի գյուղատնտեսության ոլորտում մենք անցյալ տարվա նկատմամբ ունենանք տնտեսական աճ, և այդպես էլ լինելու է։ Ես արդեն կրկնեցի, որ նույնիսկ այն մարզերը, հատկապես ուրեմն սահմանամերձ համայնքները, որտեղ որ պետության կողմից օժանդակության ծրագրեր են իրականացում, բացի այն հատկացված սահմանաչափերից, նրանք լրացուցիչ պահանջարկ են ներկայացրել պարարտանյութերի և դիզվարելիքի, այնպես որ նշանակում են, նրանք ավելի ցանկ են կատարում, և այդ ցանկերը պետք է բերեն նրա, որ գյուղացական տնտեսությունները այդ խնդիրները չունենան, և մի բան հաստատ ես ձեզ ասում եմ, որ ամբողջ գյուղատեսական տարվա ընթացքում գյուղացիների մտահոգությունները կառավարության ուշադրության կենտրոնում են, և ամեն կերպ պետությունը, կառավարությունը օժանդակելու է գյուղացական տնտեսություններին։ Ապրիլ ամսի 1-ից արդեն բոլոր մարզերում ջրային համակարգը գործում է, ամեն ինչ ընթացքի մեջ է, և ոչ մի խնդիր չենք ունենալու։ Շնորհակալություն։